հարգելի գործընկերներ, հարգելի գործող եւ ապագա լրագրողներ, դերևս մամուլից տեղյակ եք, որ արդեն շուրջ 5 տարի է, ինչ հատուկ դասընթացներով հանդես եմ գալիս մոսկովյան տարբեր բարձրագույն ուսումնական հաստատություններում, մասնավորապես Մոսկվայի միջազգային հարաբերությունների պետական ինստիտուտ համասարանի միջազգային լրագրության ֆակուլտետում։ Դասընթացներս վերաբերում են լրագրողների համար կարևորագույն թեմաների, դա ժամանակակից հրապարակային դաշտի առանձնահատկություններն են, ժամանակակից ԶԼՄ-ների առանձնահատկություններն են եւ իհարկե արդի լրագրության ձևերն ու տեսակներն են։ Եվ հիմա ես ուզում եմ հայտարարել, որ պատրաստվում եմ հատուկ դասընթացների շարք անցկացնել նաեւ Երևանում, շատ շուտով գալի 2023 թվականի փետրվարին, ելնելով տեխնիկական եւ մի շարք այլ պատճառներից, ում քննդիների տեղերը սահմանափակ են, եւ այդ պատճառով ես հայտարարում եմ ցանկացողների գրանցման մեկնարկի մասին։ Սկսած այսօրվանից մինչև դեկտեմբերի 13-ը ներառյալ, դուք կարող եք ուղարկել ձեր հայտերը, դիմումները ճիշտ այն ճանապարհով, որը նկարագրված է այս տեսանյութի նկարագրողական մասում։ Ուղարկեք, խնդրում եմ, ձեր անուն, ազգանուն, հայրանունը, հեռախոսահամարը, էլեկտրոնային փոստի հասցեն, եթե կցանկանաք լուսանկարը, մինչև դեկտեմբերի 13-ը ներառյալ։ Դիմումները, հայտերը ստանալուց եւ ամփոփելուց հետո անպայման կկապվեմ ձեզ հետ, մենք կհանդիպենք, մի հարցազրույց կանցկացնենք միասին եւ կորոշենք մեր հետագա անելիքը եւ մեր հետագա աշխատանքի ընթացքը։ Շնորհակալություն, սպասում եմ ձեզ, մինչ հանդիպում։